Հարգելի հետևորդներ, ողջունում եմ ձեզ քաղաքականության հետազոտական կենտրոնի ապատեղեկատվության վերլուծություն և փորձագիտական կարողությունների շրջանակում ծրագրի շրջանակում կազմակերպված հերթական վեբինար քննարկմանը։ Նշեմ, որ մեր ծրագրի շրջանակում 6 ամիս շարունակ մենք կարողացել ենք 7 տասնյակից ավելի երիտասարդների փորձագիտական կարողություններ զարգացնել։ Արդյունքում մեր մասնակիցների հետ մենք խոսել ու քննարկել ենք այնպիսի կարևոր թեմաներ, ինչպիսին է պայքար ապատեղեկատվության դեմ, ատելության խոսքի դրսևորումները սոցիալական մեդիայում, ինչպես նաև ճգնաժամային իրավիճակում հաղորդակցության ճիշտ կազմակերպումը։ Արդյունքում մեր թիմի անդամները, ծրագրի մասնակիցները հանդես են եկել տարբեր հետազոտական աշխատանքներով։ Խոսելով կորոնավիրուսի համավարակի որերին պայմանավորված հա մարտահրավերների մասին, մենք չենք կարող շրջանցել այնպիսի կարևոր և զգայուն թեմա, ինչպիսին է ընտանեկան բռնությունը։ Այսօր ոլորտի լավագույն մասնագետների հետ մենք փորձելու ենք հասկանալ կորոնավիրուսի օրերին Հայաստանում ընտանեկան բռնության դեպքերի աճի պատճառները, դրանց հետևանքները, ինչպես նաև ինչ արձագանք տվեց հա պետությունը։ Միջև ես կներկայացնեմ մեր քննարկման հյուրերին։ Հարգելի հետևորդներ, հիշեցնում եմ, եթե դուք ունեք հարցեր մեր բանախոսներին, խնդրում եմ, հա, ուղիղ եթերի մեկնաբանությունում գրեք ձեր հարցերը կամ հարցերը նամակի տեսքով ուղարկեք մեր Facebook-յան էջին։ Այսօրվա մեր քննարկման բանախոսներ են ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիա հասարակական կազմակերպության ներկայացիչ իրավապաշտպան Սառա Հովանիսյանը և նույն կազմակերպության իրավաբան, հա, Ստելա Չանդիրյանը։ Ես շնորհակալություն եմ հայտնում ժամանակ գտնելու և մեր քննարկմանը միանալու համար։ Ճիշտ ասած, ես ծանոթացել ու կարդացել եմ, հա, կոալիցիայի անցած տարվա զեկույցը, որտեղ ասվում է, որ անցած տարի նույն ժամանակահատվածում գարնան, հա, 3 ամիսներին կոալիցիայի անդամ կազմակերպությունները ստացել են ավելի քան 2468 հեռախոսազանգ, որից փաստորեն 678-ը եղել են ընտանեկան բռնության վերաբերյալ։ Ստացվում է, որ նախորդ տարվա այդ համեմատ, հա, մոտ 50%-ով զանգերն ավելացել են։ Ես ուզում եմ հասկանալ, որն է նման կտրուկ աճի պատճառը։ Խնդրեմ, Զառա։ Նախ շնորհակալություն նման քննարկում իրականացնելու համար, որովհետև կարծում եմ գենդերային խնդիրները շատ կարևոր են հասարակությանը իրազեկելու և զգայուն ավելի դարձնելու ուղղությամբ և մինչ անդրադառնալ կոնկրետ ընտանեկան բռնության դեպքերին, ուզում եմ ասել, որ ցանկացած նմանատիպ իրավիճակ, որը արտառոց է, որը արտակարգ է, որը ստեղծում է որոշակի անհարմարավետություններ կամ նոր խնդիրներ, առաջին հերթին ազդում է կանանց վրա։ Եվ այդ ազդեցությունների ամբողջ սպեկտրը դիտարկելու տեսանկյունից կարելի է նշել, թե սոցիալ-տնտեսական ասպեկտը, երբ կանայքը էլ ավելի խոցելի են դառնում շուկայական հարաբերություններում, կորցնում են իրենց աշխատանքը, կորցնում են իրենց զբաղվածության հնարավորությունները, որովհետև համավարակը ենթադրում է նաև սահմանափակումներ, և այդտեղ առաջին այսպիսի բավական խոցելի օղակը իհարկե կանայք են լինում։ Երկրորդ կարևորագույն ոլորտը, որը ազդում է կանանց վրա, դա առողջապահական ոլորտն է, բնականաբար, որովհետև կանանց առողջությունը դառնում է ավելի խոցելի, նախ սկսած նրանից, որ կանայք առավել շատ են ներգրաված առողջապահական համակարգում և համաշխարհային կազմակերպության տվյալներով մոտավորապես 70%-ը հենց կանայք են, որոնք կատարում են ամենա կարևոր աշխատանքները, անմիջական շփում են ունենում հենց հիվանդների հետ, դրանք բուժքույրերն են, դրանք այն ռիսկային բոլոր մասնագետներն են, որոնք առնչվում են անմիջապես վարակի հետ և նրանց վարակվելու հավանականությունն է մեծ լինում։ Բացի դրանից, այստեղ կանանց վերարտադրողական առողջության հետ կապված նաև խնդիրներ են առաջանում, որովհետև առողջապահական ծառայություններ հաճախելը, այնտեղից ստանալը որոշակի ծառայություններ դառնում է անհասանելի, և մենք նույնիսկ ունեցել ենք նմանատիպ դեպքեր, երբ
Այդ խիստ սահմանափակումների ընթացքում խուսափելով գնալ առողջապահական ծառայություններ կամ դիտարկել հղիության ընթացքը կամ ընդհատել հղիությունը համապատասխան ժամկետում եղել է անհնար, եւ կինը ուղղակի անցակալի է հղիությունը շարունակել է, որովհետեւ այդ ժամանակահատվածում դժվար է եղել օգտվել առողջապահական ծառայությունների հասանելիությունից։ Մյուս խնդիրը այն է, ինչ որ դուք նշեցիք, դա ընտանեկան ծանրաբեռնվածության եւ ընտանեկան բռնության խնդիրներն են։ Առաջինը բոլորի մոտ է տեսանելի, իհարկե, որտեղ կանայք կատարում են չվճարվող աշխատանքի մեծ մասը տանը, եւ լինելով արդեն առավել արտակարգ պայմաններում փակված ընտանիքում եւ կատարելով այն ամբողջ ծավալը, որը իր հետ ուղակի չեն կիսում տան մնացած ընտանները, հատկապես տղամարդ ընտանները, կանայք էլ ավելի ծանրաբեռնված են դառնում եւ չվճարվող աշխատանքի հիմնական մաս ծավալը ավելանում է փաստացիորեն, քանի որ տանը նրանք ստիպված էին զբաղվել նաեւ աշխատանքով, զուգորդել իրենց աշխատանքը, դրանք հիմնական ուսուցիչներն էին, որոնք հեռավար դասեր էին անցկացնում օֆիսային հիմնական աշխատողները, որոնք նաև զբաղվում էին զուգահեռաբար երեխաների խնամքով, չկային մանկապարտեզներ, դպրոցներ, եւ միաժամանակ փորձում էին համատեղել աշխատանքը, ինչը շատ դժվար եւ ծանր էր կանանց համար։ Անդրադառնալով ընտանեկան բռնության բուն խնդրին, վիճակագրությունը, նաև մեր վիճակագրությունը եւ միջազգային վիճակագրությունը փաստում է, որ արդնվազն 40%-ով աճել են ընտանեկան բռնության դեպքերը, հատկապես այն ժամանակահատվածում, երբ սահմանափակումները շատ խիստ էին։ Դրանք հենց անցած տարվա նույն ժամանակահատվածներ, գարնանային ամիսներն էին, երբ կոալիցիայի ընտանեկան բռնությանը վերաբերող թեժգծերը ուղղակի չէին լռում, ահազանգում էին անընդհատ, եւ այդտեղից կարելի էր հստակորեն եզրակացնել, որ փակ իրավիճակը ընտանիքի բոլոր անդամների նյարդային լարվածությունը, միաժամանակ հնարավորությունը տարբեր օգնության դիմելու, հաճախելու հոգեբանի ծառայությանը, նրանք նաև նախկին շահառուների մոտ դա նկատվեց, նաև նոր դեպքեր եղան, այսինքն իրավիճակը նպաստում էր, որպեսի կանայք էլ ավելի խոցելի դառնան եւ ընտանեկան բռնության դեպքերը միանշանակորեն շատացան։ Այստեղ մենք կարող ենք նաև դիտարկել այլ գործոններ կապված տրանսպորտային հաղորդակցության սահմանափակման հետ, եթե կինը փորձեր ուղղակի դուրս գալ եւ հասնել աջակցման կենտրոններ, նա ուղղակի չէր կարողանա դա անել, որտեղ հիմնական միջոցը մնում էին տաքսի ծառայությունները եւ տրանսպորտը քաղաքային ուղղակի չէր աշխատում։ Մյուս կողմից նաև կապի միջոցների մաչելիության խնդիր կար, որովհետև հեռախոսազանգ անելը արդեն իսկ բռնարարի մոտից դառնում էր խիստ դժվար, եւ կոալիցիայի անդամ կազմակերպությունները այդ ժամանակահատվածում գործարկեցին նույնիսկ ալտերնատիվ միջոցների, Viber-ի, WhatsApp-ի միջոցով հաղորդակցության հնարավորություններ, ոչ միայն թեժգիծ հեռախոսազանգ, այլև չաթային այսպեսի հաղորդակցության միջոցով տեղեկատվության տրամադրում եւ միգուցե նաեւ որոշակի աշխատանքների իրականացում ընտանեկան բռնության վերաբերյալ, ահազանգած անձանց վերաբերյալ համար։ Այսքանը մոտավորապես, թե ինչու է իրավիճակը կանանց համար էլ ավելի խոցելի, էլ ավելի ծանր համավարակի հետ կապված, ինչպիսի ազդեցություններ են կրում, եթե առավել մանրամասն հարցեր կլինեն, իհարկե տրամադրենք նաև խոսքը Ստելային։ Անուշիկ ջան, ձեր ձայնը չի լսվում։ Ներողություն եմ խնդրում։ Այո, Զարան նշեց, հա, ոչ միայն Հայաստանում, այլ աշխարհի այնպիսի զարգացած երկրներում, ինչպիսին է ԱՄՆ-ն, Գերմանիան, Կանադան, հա, նույնպես գրանցվեցին ընտանեկան բռնության դեպքերի կտրուկ աճեր։ Ստելա, ես ուզում եմ հասկանամ, Հայաստանում
աճի պատճառները թևզարան նշեց, կան նաև պատճառներ, որոնք խիստ առանձնահատուկ են հենց մեզ, հա, դրանք պատճառների մեջ կառանձնացնենք պատճառներ, որոնք առանձնահատուկ են մեզ։ Կարծում եմ առհասարակ այդ լոկդաունի փակ վիճակում գտնվելը լրիվ համաձայն եմ Զարայի հետ, որ նպաստող գործոններ են բռնության աճի, բայց մեզ մոտ չեմ ուզում շատ հայմատականներ անեմ, որովհետև խորքային թե ինչպիսին է հասարակության վերաբերմունքը տարբեր երկրներում, այնտեղ պետք է բավականին ուսումնասիրություն և հետազոտություն կատարած լինես, որպեսզի կարողանաս վստահ պնդումներ անել, բայց զուտ հայկական իրականության կտրվածքով մենք բռնության մասին դեռևս բաց չենք խոսում մեր հասարակությունում, ավելի շատ ենթակցնելու միտումներ ունենք, ավելի շատ միտումներ ունենք ընկալելու, որ բռնությունը միևնույն է մասնավոր գործ է, առավելևս երբ դա դիտարկում ենք ընտանեկան բռնության տիրույթում։ Ցավոք դեպքերը, երբ որ նայում ես նույն կնասպանության դեպքերը, տեսնում ես, որ ասենք շատ մոտ հարևանների տիրույթում տեղի ունեցել երկար տևող վեճ կռիվ ծես կրտուկի ձայներ են լսվել և հարևաններից ոչ ոք չի ահազանգել։ Ենթադրում եմ, որովհետև էլի եղել է հասարակական ընկալումը, որ սա անձնական խնդիր է, թող իրենք երկուսով լուծեն, կամ քանիս որ եղել են տանը։ Ցավոք համանման մի իրավիճակ ունեցանք նաև մոտ 1-2 օր առաջ Գյումրիում, նորից ունենք գնասպանության դեպք, երբ կինը հարևանուհու տուն է գնացել, այնուհետև եկել է իր ամուսինը և դանակահարել է այդ կնոջը, այսինքն այդ ամենը տեղի ունեցել էլի հարևանի տանը, և գուցե միջոցներ ձեռնարկել են այսպես կոչված վեճը հարթեցնելու, բայց այն ընկալումը, որ մենք գործ ունենք հանցագործության հետ, մենք գործ ունենք շատ ավելի լուրջ խնդրի հետ, քան զուտ մասնավոր կոնֆլիկտն է անձանց, այս ընկալումը ցավոք դեռևս մեզ մոտ չկա։ Եվ մեզ մոտ ավելի շատ կա, որ մի քիչ տենց խալուտակ պահենք բոլոր տեսակի այս թեմաները և շատ չբարձրաձայնենք։ Կարծում եմ, սա ոչ միայն հասարակության գլոբալ առումով խնդիրն է, որ հասարակության մեջ ընկալումը փոխվի, այլ այս հարցում պետությունը շատ մեծ գործառույթ ունի անելու, որովհետև մենք դեռ շատ փոքր տարիքի ստեղ մեր կրթական համակարգում դիսովորենք, թե ինչ նշանակում բռնություն, դիհասկանանք կոնֆլիկտներ լուծելու բոլոր տարբերակները, որոնք որ ընդունելի են, որ բռնությունն առհասարակ ընդունելի տարբերակ չէ, այս ամենի մեջ ինչքան էլ փորձի հասարակության տարբեր անդամներ կամ խմբեր կամ հասարակական կազմակերպություններ կրթական ծրագրեր իրականացնեն կամ իրազեկման, պետության գործառույթը շատ հիմնական է և կարծում եմ այստեղ պետությունն ունի շատ մեծ անելիքներ, որպեսզի մենք ոչ միայն բռնությունից հետո խոսենք բռնության պատճի մասին, այլ շատ ավելի կարևոր գործառույթային կարծիքով կանխարգելման մեխանիզմները, որովհետև կատարված արարքի հետո խոսել, թե քանի տարի պատիժ պետք է անձստանա, սրանք հարցեր են, որոնք որ թեպետ էլի կարևոր են, բայց իրանք բռնության շղթան չփակող են, շատ ավելի ճիշտ մոտեցում է իմ կարծիքով, որ կանխարգելիչ միջոցառումներն իրականացվեն, իսկ առավել լավ կանխարգելում, քան կարող ես կրթական համակարգի միջոցով բռնության վերաբերյալ պատկերացումը փոխել ու ազատ արժանապատիվ կյանքով ապրող քաղաքացու մոդել ունենալ, դրանից առավել կարևոր բան կարծում եմ պետությունը պիտի ողջ ունենա իր տեսլականում։ Շատ լավ, շատ շնորհակալություն Ստելա։ Միջև կանդրադառնանք, հա, բուն պետության գործառույթներին ու արձագանքին, ես ծանոթանալով մի քանի դեպքերի, տեսա, որ նաև որ հատկապես արտահայտված էր այն ընտանիքներում, որտեղ ամուսինները մեկնում են արտագնա աշխատանքի։ Գուցե այդ խնդրի մասին խոսենք նաև, հա, ինչու ընտանիքներում, որտեղ ամուսինները գնում են արտագնա աշխատանքների, բռնության դեպքերն ավելի մեծ է։ Ես կարծում եմ, որ մենք առհասարակ հաշվի առնելով այն միտումները, որոնք որ մեզ մոտ արդեն 10-15 տարուց ավել ունենք, որ կան մի խումբ ընտանիքներ, որոնք սոցիալական պայմաններով դրտված ընտանիքի հայրը մեկնում է արտագնա աշխատանքի և վերադառնում, շատ հաճախ այս ընտանիքների մոդելը ինքնիանով արդեն բավականին փոխված տեսք ունի։
Եվ այն ամբողջ ժամանակահատվածում, երբ ընտանիքի հայրը չի գտնվում ֆիզիկապես իր տանը, տարածքներում, որոնք որ գյուղական են հիմնականում, կանայք իրենց վրա վերցնում են այդ գործառույթներ, բոլոր գործառույթներն իրականացնելը, այսինքն իրենք կատարում են մի խումբ գործառույթներ, որոնք ժամանակին անում էին տան արական սեռի ներկայացուցիչները, եւ թեպետ այդ ամբողջ ոչ գործառույթներն իրականացնելուց տպավորություն կարող է ստեղծվել, որ իսկ ինքը ազատ է, կարող է անել շատ-շատ բաներ, բայց միևնույն է, դա զուտ արտաքին տեսքից երևացող ինչ-որ մի պատկեր է, եւ իրականում այն ժամանակահատվածը, երբ ամուսինը ընդգրկին վերադառնում է արտագն աշխատանքից յետ, այդ ինքը, որը որ այդ ամեն ինչ իրականացնում էր առանց այդ ամեն ինչ իրականացնում էր միայնակ, ինքը նորից հայտնվում է մի իրավիճակում, որտեղ նորից կան բացի նախքին ընտանիքի անդամներից, նկատի ունեմ, եթե մանավանդ ապրում են միասին ամուսնու ծնողների հետ կամ շատ ավելի մեծ ընտանիքներին, բացի այդ կողմից բռնության կամ ճնշումներին, այդ քինը նաև դրսից եկած իր ամուսնու, որը որ փորձում է ադապտանալ այդ ժամանակահատվածում այդ ընտանիքի ներսում տիրող իրավիճակին, այդ բռնություններին էլ կարծես թե պետք է համբերի, կարծես թե պետք է տեսնի, ես ստացվում եմ իրավիճակ, որ մենք իրականում այս մոդելներն ընտանիքի չհետազոտեցինք, չքննարկեցինք, չհասկացանք, թե իրականում ինչ տեղի ունեցավ, ինչ գործառույթներ եղան, այդ գործառույթները ինչպես բաժանվեցին, այդ գործառույթների բաժանումով արդյոք ինքն ազատականացվեց, թե չազատականացվեց, թե արդյոք այդ կնոջ վրա մնացին շատ ավելի շատ հոգսեր եւ ավելի պահանջմունքներ հասարակության կողմից, եւս մեկ պահանջմունք ու պարտադրանք կողքից այդ կնոջ եւ իր ամբողջ ընտանիքին կապան, որ ինքը պետք է այսպես կոչված ճիշտ վարկագիծ դրսևորի այն ժամանակահատվածում, երբ իր ամուսինն այստեղ չի եւ համանման այլ հարցեր։ Այս սրան կարծում եմ հարցեր են, որոնք որ իրոք մենք պետք է հետազոտություններ ունենանք հասկանալու հենց այդ ընտանիքի մոդուլների մոդելները ինչպիսին են ու կինը այդ մոդելի մեջ իրեն ոնց է փորձում զգալ ու այդ ինչ հետադարձ ճնշումներ ու ազդեցություններ ունենում իրենց վրա։ Այն առումով, որ արտագնա աշխատանքից վերադարձող անձինք, քանի որ մեծ մասամբ ցավոք արտագնա աշխատանքի մեկնում են անձինք, որոնք որ ֆինանսապես վատ դրության մեջ էին գտնվում Հայաստանում, եւ այնտեղ էլ գնում են ու ոչ արժանապատիվ աշխատանքի պայմաններով են պայմաններ են ունենում, եւ կյանքի որակն էլ չի լինում բավականին այնպիսի, ինչպիսին կարելի է համարել արժանապատիվ կյանքի որակը։ Կարող եմ միայն ենթադրել, որովհետեւ ելի չունեմ հիմք ուսումնասիրության տեսքով, որ պնդեմ, բայց այդ բոլոր տեսակի ճնշումները անձի վրա որ գործադրվում են, դրանք այս կամ այն կերպ պետքա պրոյեկտվեն իր ներքին շրջապատի վրա։ Այս դեպքում այդ ներքին շրջապատը ցավոք դառնում է նույնիսկ ընտանիքը, կինը ու այն միջավայրը, որը որ ենթադրվում է, որ երևի թե պետք է ամենաապահովը լիներ մարդկանց համար, բայց ցավոք իրականության մեջ տեսնում ենք լրովին այլ պատկեր։ Ես իհարկե կհամաձայնեմ Ստելայի հետ, որ այդ ընտանիքների մոդելները ամբողջովին ուսումնասիրված չեն, թե ինչ է կատարվում ընտանիքի հետ, երբ ծնողներից մեկը մեկնում է արտագնա աշխատանքի, ինչ ազդեցություն է ունենում դա երեխայի դաստիարակության վրա, ինչ ազդեցություն է ունենում կնոջ ազատությունների վրա, հատկապես եթե դրանք փոքրիկ համայնքներում ապրող ընտանիքներ են եւ համայնքը իր պարտքն է համարում լրջագույն վերահսկողություն իրականացնել տվյալ կնոջ նկատմամբ, եւ ես իմ փորձից եւս կկիսվեմ, երբ աշխատում եի տարբեր համայնքներում ապրող կանանց եւ նրանց ընտանիքների հետ, մասնավորապես կային երեխաներ, որոնք իրենց հայրիկների հետ շփվել էին միայն հեռավար, եւ նրանց ես կոչել էի Skype-ով պապաներ, այսպես, եւ կային կանայք, որոնք թեպետ եւ իրենց ամուսինները կարող էին տարիներ չվերադառնալ, բայց տանը տեղադրել էին համակարգեր անվտանգության, որոնք միացված էին իրենց հեռախոսներին եւ 24 ժամյա վերահսկողությունն էին իրականացնում իրենց տանը։ Այստեղ եթե մենք գենդերային հավասարության տեսանկյունից դիտարկենք, կտեսնենք, որ այդ անձը, ով գտնվում էր դրսում, լիակատար ազատության մեջ էր, բնականաբար հնարավոր է եւ շատ հաճախ այդպես էլ պատահում էր, որ ուներ երկրորդ ընտանիք այնտեղ, իսկ ինը այստեղ գտնվում էր ոչ միայն համայնքի
այսպեսի աչք դիտող եւ վերահսկող աչքի ներքո, այլեւ ամուսնու անմիջական կամերաների ներքո է ապրում։ Եվ այդ դեպքերը իհարկե անհատական դեպքեր են, չեմ կարող ասել որքան է տարածված, որտեւ իսկապես հետազոտական դիտելիքը հենց այսպեսի հղում չեմ կարող կատարել, բայց այն, որ հանդիպում են եւ անմիջականորեն զգացվում է, որ ազդում է կանանց իրավունքների վրա, եւ դա այն փաստը, որ գյուղերում կարող էին լինել 3-4 տղամարդ, որոնք արտագնա աշխատանքի չեն մեկնի, եւ հենց նրանք լինեին ավականո անդամ եւ գյուղապետ, դա նշանակում է, որ կանանց իրավունքները բավական սեղմված էին, լինելով փաստորեն մեծ ամասամբ 90%-ով բնակ գյուղ, կանանց բնակչության գյուղ, այդտեղ հնարավոր չէր լինում նույնիսկ կանանց հասնել կառավարման մակարդակի, որտեղ իրենք կարող էին ազդեցություն ունենալ իրենց կյանքի բարելավմանը։ Եվ զուտ այդ թվերը մեզ հուշում են, որ այդ ընտանիքներում լրջագույն վերահսկողության եւ նույնիսկ բռնության խնդիր կա։ Քրթիական շատ ցավոտ է, ես ինքս ծնունդով Գեղարքունիքի մարզից եմ, հա, մարզից, որտեղ ընտանեկան բռնության դեպքերի միշտ բարձր, հա, ցուցանիշներ կան։ Ոնց մի ու գիտեք նաև մարզ, որտեղ արտագնա աշխատանքը, հա, լավ տարածված է։ Ոնց միշտ հետաքրքրում է փաստը դեռ փոքր տարիքից ինչպես են կարողանում, հա, վերահսկել ընտանիքին այն ժամանակ միայն հեռախոսով, փաստորեն հիմա հա տեխնոլոգիաների զարգացումը այսպիսի հետևանքներ ունենում։ Շատ լավ, ես կուզեմ անդրադառնանք նաև այնտեղ շատ կարևոր զգայուն թեմայի, որի մասին իդեպ շատ քիչ է խոսում, խոսքը ընտանեկան բռնության շղթայական ազդեցության մասին է, առավել ևս երեխաների վրա, հա։ Օրինակ կորոնավիրուսի համավարակով պայմանված խիստ ամենափակումների օրերին հաստատապես ազդել է նաև երեխաների վրա, ինչ կարող ասել այդ մասով։ Իհարկե, անպայման ազդել է, որովհետև նախ դա միջազգային հետազոտություններն են ցույց տալիս, եթե կանայք նույնիսկ կարող են ահազանգել բարձրաձայնել, երեխաները հիմնականում շատ ավելի խոցելի խումբ է, որովհետև նրանք լրացվում են, լռում են, եւ կարծես նրանց ինքնությունը այդքան ձևավորված չէ, որպեսզի բարձրաձայնեն, եւ զրկվելով այն հաստատություններ հաճախելուց, որտեղ հնարավոր է նկատվել նրանց հանդեպ բռնությունը, դրանք դպրոցներն են, մանկապարտեզներն են, կրթական տարբեր օջախներն ու հաստատություններն են, նրանք փաստացի հայտնվում են ամբողջովին տեսադաշտից դուրս։ Եթե գոնե դպրոցական կյանքում հնարավոր է հայտնաբերել ընտանեկան բռնությունը եւ ավելի զգայուն երկրներում ուսուցիչները, հոգեբանները, բժիշկները վերապատրաստվում են, որպեսի երեխայի վարքից եւ նրա նույնիսկ նկարներից կարողանան հայտնաբերել, թե ինչ վիճակում է գտնվում նա, ապա այս պարագայում, նույնիսկ այդ երկրներում երեխաները մնում էին տեսադաշտից դուրս։ Ինչ մնաց մեր երկրում, երբ անգամ բարձր երեխայի լաց եւ ձայն լսելու պարագայում հարևանները որևէ կերպ չեն ահազանգում ոստիկանություն կամ պատկան մարմիններին կամ խնամակալության հանձնաժողովներ կամ որևէ այլ տեղ, որ հնարավոր է մարսպետարանների համապատասխան կառույցներ, որպիսի կանխարգելեն, համարում են, որ երեխան ծնողի սեփականությունն է եւ նա կարող է վարվել ցանկացած կերպ, եւ կարծես թույլատրելի է, որպեսզի այդ ամենախոցելի օղակը իր վրա գրի բոլոր այն ստրեսները, որոնք գրում է ծնողը տարբեր իրավիճակներում, դա լինի համավարակ, դա լինի պատերազմներ, դա լինի սոցիալական ծանր վիճակ, կարծես դառնում է թույլատրելի, հա, ոչինչ, դնի արթայիններ երեխային հայված ես, դնի արթայիններ երեխայի վրա թափեց իր ուժը եւ իր նյարդային նեղացած վիճակը, ինչը անընդունելի է, եւ մենք դեռևս որպես սոցիում չունենք այդ զգայնությունը երեխաներին պաշտպանելու վերաբերյալ, եւ երեխաները հայտնվում են իսկապես տեսադաշտից դուրս, մնում են միայն հարևանների աչքը, որ կարողանա վերահսկի, այն էլ զգայնությունը, որքան բացատրեցի, շատ ցածր է։ Ինչ վերաբերում է երեխաների պաշտպանության մեխանիզմներին, ապա այդ մեխանիզմները նաև թույլ արտահայտված են նույնիսկ օրենսդրական մակարդակում։ Օրինակ, վերջերս ընդունված ընտանիքում բռնության կանխարգելման օրենսդրության շրջանակներում երեխաներին անդրադարձը շատ ավելի քիչ է կատարված, եւ նույնիսկ երեխայի լսված լինելու իրավունքը չի
պահպանվում, երբ ոստիկանությունը մուտք է գործում բնակարան եւ ահազանգը լինում է, ասենք օրինակ մոր կողմից, երեխայի նույնիսկ չեն անդրադառնում, միգուցե երեխայի նկատմամբ եւս եղել է, կամ երեխան կարող է նաեւ ներկայացնել իր ուղղությունը, կամ լինել նաեւ բռնության զոհ երեխային, կարծես թե որպես այդպիսին լուրջ մենք չենք վերաբերվում եւ այդպիսով աճում է տրավմատիկ իրավիճակը։ Եվ նույնիսկ եթե երեխայի հանդեպ ֆիզիկական բռնություն տեղի չի ունեցել, մենք ունենք անտեսման հսկայական ծավալ։ Հատկապես համավարակի շրջանակներում, երբ բոլորը միևնույն բնակարանում են եւ երեխան պետք է օրինակ Zoom-ի միջոցով միանա իր դասընթացներին, այստեղ կա երեխայի լավագույն շահերի անտեսում եւ նրա կարիքների անտեսում, որովհետեւ կարող է մեծահասակները նույն սենյակում, մենք շատ լավ գիտենք, որ մի քանի սերունդ Հայաստանում միասին են ապրում, մեծահասակները, ծերերը, ծնողները, երեխաները, այսպեսի մի կարող է մի ընտանիքում ոչ շատ մեծ բնակարանում 4 սերունդ ապրել, եւ երեխային կարող են ասել, դե ոչինչ, մեծահասակն է ուզում է հեռուստացույց նայել այդ ընթացքում, եւ որ նույնիսկ դուրս գալու հնարավորություն չկա, որ այդ մեծահասակին խնդրեն, որպեսզի զբոսնի դրսում, մինչև երեխան միանում է իր դասընթացին եւ կարողանում է ստանալ, չզրկվել կրթության իրավունքի օրինակ։ Եվ այստեղ նաեւ այդ անտեսման փաստերն են սրվում համավարակի ընթացքում, եւ մենք ունեցել ենք նաեւ հստակորեն այդպիսի ցուցանիշ, որը դեռևս ցավոք սրտի դարձյալ ուսումնասիրված չէ։ Ծավալների տեսանկյունից, թվերի ծավալների։ Սերլա ջան, եթե կա ավելացման հնարավորություն կամ ցանկություն։ Ես լրիվ համաձայն եմ քեզ հետ, համաձայն եմ եւ պրակտիկայում տիրող իրավիճակի եւ օրենսդրական հարցերի շուրջ, մեզ մոտ խնամակալության, հոգաբարության մարմինները, որոնք որ օրենսդրությամբ կոչված են, որ պետք է երեխայի լավագույն շահի, այսպես կոչված պաշտպաններ լինեն նաեւ ըստ անհրաժեշտության, իրենք ուղղակի թղթի վրա գրված մարմիններ են, զգայունության լրջագույն պակաս ունեն առհասարակ, եւ նույնիսկ չգիտես, եթե իրենց դիմաց շատ ավելի վատ իրավիճակում կարող է հայտնվել երեխան, քան բռնության իրավիճակում գտնված երեխայի հետ աշխատանքի արդյունքները ինչ կլինեն առհասարակ։ Ցավոք ունենք մի քանի կառույցներ, որոնք որ անվանական են երեխաների իրավունքների պաշտպանությամբ զբաղվում, բայց հենց բռնության ենթարկվող երեխայի հետ իրեն կրկնակի տրավմայի չենթարկելու գործառույթներում շատ աշխատանքներ ունենք անելու այս հարցում, ու ես էլի ուանդադար վերադառնամ նույնիսկ կրթական համակարգին ու կասեմ, որ այստեղ իրոք կրթական համակարգը լրջագույն քայլեր ունի անելու, առհասարակ ինքը ունի վերաիմաստավորելու ամբողջ կրթական համակարգը, մենք ունենք կարիք վերաիմաստավորելու, եւ եթե երբ այդ գործընթացները սկսենք իրականացնել, նաեւ այս մնացած գործառույթներն էլ ինձ թվում է 10-15 տարի հետո այդ process-ներից հետո նոր տեսանելի կդառնան։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Քանի որ մենք խոսում ենք նաև կորոնավիրուսի համավարակի մարտահրավերների մասին առհասարակ, կուզեմ անդրադարձ կատարենք նաև խոցելի այլ խմբերին, հա, որոնք կորոնավիրուսի համավարակի օրերին սխիտ ժամանակակիրներով պայմանավորված եւս հայտնվեցին լուսանցքում, հա, ովքեր հաշմանդամություն ունեցող մարդկանց մասին է կամ ինչպես օրինակ միավոր ապրող մարդկանց մասին, խնդրեմ։ Քանի որ կոալիցիայի անդամ կազմակերպությունների շարքում կան թե հաշմանդամության խնդիրներով զբաղվող եւ թե միավոր ապրող մարդկանց իրավունքներով զբաղվող կազմակերպություններ, մենք նաեւ դիտարկել ենք այդ խմբերին վերաբերող սահմանափակումներով պայմանավորված վատթարացման ցուցանիշները, եւ օրինակ իրական աշխարհ, իրական մարդիկ կազմակերպությունը մասնավորապես ներկայացրել էր մի վիճակագրություն, որը ընտանեկան բռնության կամ կանանց իրավունքների թեժգծերից անցել էր արդեն նույնիսկ, եւ 50%-ով էր իրենց մոտ ավելացել թեժգծերին հեռախոսասանկերը։ Դրանք հիմնականում կապված էին առողջապահական ծառայություններից եւ դեղորայքից օգտվելու հնարավորությունների սահմանափակմամբ, որտեղ անձը եթե պիտի գար և ստանար այդ դեղորայքը, եւ նա պիտի հասներ նույնիսկ Երևան հեռավոր մարզից, նա չէր կարողանում դա անել սահմանափակումների պատճառով, եւ տվյալ կազմակերպությունը
ուղակի 24 ժամյա ռեժիմով հասցնում էր ողջ հանրապետության տարածքով իր շահառուներին անհրաժեշտ դեղորայքը։ Եվ դա պատկերացրեք, ինչպիսի ծանրաբեռնվածություն է հասարակական կազմակերպության համար, եւ այդտեղ նաեւ հայտ է գալիս պետական տարբեր կառույցների գործունեության թերացումները, որտեղ տվյալ մարդիկ բնականաբար ինչ որտեղ գրանցված են, բնականաբար այդ դեղորայքային վերահսկողության տակ են, սակայն պետությունը փաստացի չէր դիտարկել այդ խոցելի խմբերի առանձնահատկությունները եւ նրանց համար անհրաժեշտ ծառայություններ ուղղակի չէր նախատեսել։ Նույնը վերաբերում է նաեւ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքներին, նախ առաջինը այն է, որ հաշմանդամություն ունեցող անձինք էլ ավելի խոցելի են ընտանեկան բռնության վերաբերյալ, հատկապես մտավոր խնդիրներ ունեցողները եւ այլն։ Գիտեք, ինչքան շատ են լինում նաեւ սեռական բռնության դեպքերը, մտավոր խնդիրներ ունեցող կանանց շրջանում, եւ համավարակը իհարկե նպաստեց նաեւ այդ տեղեկատվության հետ կապված, այդ խոցելիության ավելացման հետ կապված վիճակի պատթարացմանը։ Ես կուզեի նաև ԼԳԲՏ անձանց իրավունքներին անդրադառնալ, որոնք ևս ունեին լրջապույն խնդիր համայնքի հետ առնչվելու, համայնքի հետ շփվելու, իրենց իրավունքների վերաբերյալ ահազանգելու համապատասխան կազմակերպություններ, եւ Փինք Արմենիա հասարակական կազմակերպությունը, որը նաեւ կոալիցիայի անդամ է, նա նույնպես դիտարկել է թե ընտանեկան բռնության դեպքերի ավելացում, հատկապես դեռահասների շրջանում, եւ թե տարբեր տիպի սահմանափակումների եւ նաեւ սոցիալական խնդիրների բացառացման հարց, որովհետեւ նման կողմնորոշում կամ գենդերային ինքնություն ունեցող անձինք նաեւ աշխատաշուկայում բավական խոցելի են, եւ երբ փակվում են սննդի եւ սպասարկման տարբեր օբյեկտներ, նրանք ուղղակի սոցիալապես հայտնվում են ծայրաստիճան վատթարագույն վիճակում։ Փոխանցեմ Ստելային։ Ես, քանի որ նաև այդ ժամանակահատվածում մինչև հիմա էլ գեթե ամենուրա ռեժիմով առարեսվում եմ միավոր ապրող անձանց խնդիրներին, բացի այն խնդիրներից, որոնք Զառան նշեց եւ Լիովին համաձայն եմ իր հետ, որ դրանք կային, մեկ այլ խնդիր ունենք, որ դեռ այսօր էլ կա։ Միավոր ապրող անձանց բազմապրոֆիլ հիվանդանոցային ծառայություններ մատուցում են երկու հաստատ ծություն ըստ Հայաստան Հանրապետության օրենսդրության, մեկը Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցն է, մյուսը Նորք ինֆեկցիոնը։ Քանի որ կորոնավիրուսով պայմանավորված այդ հիվանդանոցները վերապրոֆիլավորվեցին կորոնավիրուսով հիվանդանոցային ծառայությունների մատուցման համար, ստացվեց, որ բազմապրոֆիլ հիվանդանոցային ծառայություններ մատուցող հիվանդանոցները, որոնք միավոր ապրող անձանց ծառայություններ պետք է մատուցեին, իրենք ուղղակի կամ չկային, այսպես ասած, կամ շատ դժվարությունով էր հնարավոր անձանց առհասարակ տանել բժշկական հետազոտության։ Ցավոք ունեցել ենք բազմաթիվ դեպքեր, երբ որ անձանց ուղղակի հնարավոր չէր լինում տանել որևէ հետազոտության։ Այստեղ գումարվում է նաև առողջապահական համակարգում եւ առհասարակ հանրապետությունում միավոր ապրող անձանց նկատմամբ խտրականությունը, որ կա, թեպետ շատ օրինակը, որ առողջապահական համակարգում կա խտրականություն միավոր ապրող անձանց նկատմամբ, բայց փաստացի մենք հենց դա դրան էլ տեսնում ենք ու առնչվում ենք ամեն օր։ Եվ սա այն հարցերից մեկն է, որի մասին պետությունը չի մտածում։ Ես չեմ կարող ամտրամաբանական պատասխան գտնել, թե ինչի չի մտածում։ Մեկ այլ խնդիր, որը որ ունենք, Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս գտնվող մեր քաղաքացիներն են։ Մենք սովորաբար, երբ որ խոսում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասին, տպավորությունը, որ միայն Հայաստանի Հանրապետության մեր տարածքում գտնվող քաղաքացիներն են, բայց սա մեծ խնդիր է այն առումով, որ Հանրապետության տարածքից դուրս գտնվող մենք էլի ունենք քաղաքացիներ, եւ այդ քաղաքացիների մեջ ունենք մարդիկ, ովքեր միավոր ապրող մարդիկ են, եւ իրենց դեղորայքի գնալը անալիզների հանձնելու գործընթացը, որ հնարավոր չէր, որ նրան գային, որովհետև փակ էր։ Այս մասերով էլ պետությունը իսկապես ոչինչ չէր մտածում։ Համանման պարագայում հստակ քաղաքականություն չկար նաև այն ժամանակահատվածում, երբ սկսվեց սեպտեմբերի 27-ին պատերազմը Արցախում եւ անձինք, ովքեր որտեղ ահամվեցին,
բռնի կերպով եւ տեղափոխվեցին Հայաստանի Հանրապետության Սամրամերձ որևէ շրջաններ կամ Երևան քաղաք, այստեղ էլ հստակ չէր պետության քաղաքականությունը, թե միավոր ապրող են անձինք, ովքեր ապրում էին Արցախում, իրենց դեղերի, որովհետեւ հակառակ ռետրովիրուսային դեղերը, որով միավոր ապրող անձն ընդունում են, դրանք ամենօրյա ընդունման դեղեր են։ Դու չես կարող այդ դեղը ընդունել մի օր, հետո մի հինգ օր չընդունել, ասել այսօր լավ չեմ, այսօր դեղը չկա, դու ամեն օր պետք է ընդունես, որովհետեւ դա քո կյանքի որակի ու հենց կյանքի հնարավորությունն է ապահովում։ Եվ պետության քաղաքականությունը ուղղակի զրոյին մոտ ցուցանիշ է ցույց տալիս, թե ինչպիսի վերաբերմունք ունի պետությունը առհասարակ իր քաղաքացիների նկատմամբ, լինեն նրանք քաղաքացիներ, ովքեր ապրում են Հայաստանի Հանրապետության ճանաչված պետության տարածքում, լինեն քաղաքացիներ, ովքեր ապրում են արտերկրում, ցավոք իրավիճակը շատ տխուր է, եւ եթե չլինեին ինքնակազմակերպող հասարակական կազմակերպությունները եւ որոշակի նախարարությունների շատ քիչ նախարարությունների կողմից խնդրին արձագանքելու պատրաստականություն, մեծ հարցերն ուղղակի կմնային չլուծված, եւ մարդիկ, ովքեր որ կարիք ունեին իրենց կենսական առողջության պահպանման, ուղղակի որևէ կերպ հնարավորություն չէին ունենա այդ իրավիճակում որևէ կերպ արձագանքելու։ Նույնը վերաբերում է նաեւ հաշմանդամություն ցուցանցած, ովքեր որ հաստատի մենք տեսնում ենք, որ նրանք ունեն օրինակ կան հաշվանդամություն ցող, երբ խոսում ենք հաշվանդամություն ցող անձանց մասին, այստեղ էլ պետք չի միայն պատկերացնել ֆիզիկական հաշվանդամություն ցող անձանց, հոգեկան առողջության խնդիրները մեր երկրում առհասարակ, ես չգիտեմ ինչքան ցավալի վիճակում են գտնվում, որևէ լուրջ գործունեություն էլի կատարում են հասարակական ոլորտի կազմակերպությունները կամ անհատներ։ Եվ հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձանց իրավիճակը մանավանդ այդ փակ լոկդաունի վիճակում համաշխարհային փորձն է ցույց տվել, որ շատ ավելի սրվեցին, եւ էլի պետությունը որևէ արձագանք չուներ այս ամենի ու որևէ գործունեություն չէր իրականացնում։ Ամանման իրավիճակով ԼԳԲՏ անձանց իրավունքների, ԼԳԲՏ անձանց համայնքի ներկայացուցիչների պարագայում լիովին համաձայն եմ ծառայել, որ շատ հաճախ ԼԳԲՏ անձանց մեջ, համայնքում ներառված անձանց մեջ մեծ են այն թիվ անձանց, ովքեր որ սպասարկման ոլորտում են աշխատանք իրականացնում, եւ ելի է տոտալ լոկդաունի իրավիճակում կարծես սոցիալական գոյություն չունեցող միավորներ էին դառնում մարդիկ, որոնց մասին պետությունը չէր մտածում, կորոնավիրուսի հետևանքները չզոհացնող ծրագրերում չէին ներառվում անձինք, կամ եթե ներառվում էին, դրանք չի կարելի համարել այդ հետևանքները չզոհացնող ցավոք։ Եվ ելի պետության քաղաքականությունը իր երկրի բնակիչների, քաղաքացիների նկատմամբ շատ տխուր իրավիճակում է գտնվում, ցավոք։ Քանի որ խոսեցինք հասարակական կազմակերպությունների, հա, գործունեության մասին, թե ինչքան ակտիվ հա վերակազմավորվեցին եւ խիստ ամենափակումների օրերին փորձեցին տարբեր ձեւ արձագանքել տարբեր խնդիրների, քանի որ Ստելա դուք խոսեցիք նաեւ հոգեկան առողջության խնդիրներ ունեցող մարդկանց մասին, կուզեմ նշել, որ COVID-ի խիստ ամենափակման օրերին մոնիտորինգային խմբեր այցելել են հոգեկան առողջության կենտրոններ, փորձելու հասկանալ, թե ինչքանով են պահպանվում հա հակամարտական կանոնները, եւ համապատասխան զեկույցները ներկայացվել են այս դեպքում առողջապահության նախարարություն, այսինքն կրկին հա հասարակական խմբերը փորձել են իրենց վրա վերցնել գործառույթ, որը մեծ հաշվ պետք կաներ նաև պետությունը։ Ամեն դեպքում զեկույցները փոխանցվել են եւ կա որոշակի արձագանք։ Գիտեք, երբ ես ճանոթանում եմ տարբեր պետությունների փորձերին, հա թե ինչպես են փորձել արձագանքել, ինձ զարմացրեց հաճելիորեն փաստը, որ երբ որ արձագանք ա եղել, ահազանգ, հա, հասարակական կազմակերպությունների կողմից, որ մեր երկրում կա ընտանեկան բռնության դեպքերի աճ, ես հիմա խոսում եմ հենց ընտանեկան բռնության դեպքերի աճի մասին, խիստ լոկդաունի ժամանակ պետության կառավարությունը անմիջապես փորձել են արձագանքման մեխանիզմներ գտնել։ Ինձ օրինակ, ես առանձնացնեմ Ֆրանսիայի, Իսպանիայի դեպքը, փաստորեն մշակել են մեխանիզմ, երբ օրինակ այնտեղ էլ եղել է դեպքեր, երբ ինը, հա, չի կարողացել օգտվել հեռախոսից կամ համակարգչից, բայց եթե կարող էր գնալ դեղատուն, եւ դեղատանը նա կարող էր ասել դիմակ 19, դա կոդ է, դա նշանակում էր, որ կինը ենթարկվում է բռնության, այդ դեպքում միանգամից ահազանգ էր արվում ոստիկանություն։ Կամ նույն Մեծ Բրիտանիայում մեկ ուրիշ հետաքրքիր սխեմա էին մշակել, վերապատրաստել էին սնունդ մատակարարողներին, հա, որտեղ բոլորը ճանաչ սնունդ էին պատվիրում, ու եթե մատակարարողը նկատում էր, հա, որ տանը մի բան այն չի, միանգամից հասցեն փոխանցում էր ոստիկանությանը, որպեսզի ոստիկանությունը պարզի։ Զառան նշեց, որ չաթի, հա, համակարգ են փորձել հասկանալ, որտեղ էլ հանգել չեն կարողանալ,
կարողանում, իսպանյան նույն չատը կինը կարող էր, հա, չատով գրվել ոստիկանի հետ։ Հիմա ամփոփելով, հա, խիստ լոկդաունի ժամանակ մեր պետության քայլերը, ինչ է արել պետությունը եւ ինչ չի արել, ինչ պետք է անել։ Ես մի մասնավոր օրինակ ուղակի բերեմ, հիմա ոնց որ դից զուգահեռ աշխարհների մասին խոսանք, շատ տարօրինակ է, որ նույն երկիր նորակի վրա գտնվող երկրներից ենք խոսում։ Ընտանեկան բռության ենթարկվածու շուրջ 25 տարի ենթարկված կինը, այն ժամանակատվածը կհիշեք, երբ տրանսպորտային միջոցներն էին շատ քիչ կամ առհասարակ չկային։ Մարդից մեկում կինը ընտանեկան բռության ենթարկվել, նույնիսկ 25 տարի շուրջ ենթարկվել է բռության, եւ հենց այդ կորոնավիրուսի համավարակի հենց այդ էպիկ շրջանում այս կինը դուրս է գալիս տնից եւ փորձում է գնա ինչ որ գտնի ոստիկանություն, ոստիկանական մարմին, և մոտենում է առաջին պատած ոստիկանին, ասում է, որ ես դուրս եմ եկել հենց այս իմ հագուստով, ինչ կա վրաս, եւ ոչինչ չկա, ոչինչ չունեմ, գումար էլ չկա ինձ մոտ, ոնց կարող եմ գնալ, ուր գնամ, ինչ անեմ, եւ ոստիկանը շատ առհամարական դեմքի արտահայտությամբ ասում է, թե գնա տեղամասային ոստիկանական բաժանում, ասում ես, որտեղ է տեղամասային ոստիկանական բաժանում, քեզ տեղը չգիտեմ, կարող ինձ ուղեկցեք ցույց տաք։ Ոստիկանի պատասխանն այն է, որ այդ իմ գործը չի, այդ ինչ չի տակում, գնա գտի։ Մենք խոսում ենք սննդի մատակարարման գետերում մարդկանց վերապատրաստման մասին, իսկ մեր մոտ, երբ որի պաշտոն է ոստիկանը, պետք է արդեն վերապատրաստված լիներ եւ պետք է հենց իր գործը լիներ, ինքը համանման դրսեւորում ու վարկագիծ ցուցաբերում։ Սա գուցե այն թե պետական մարմինների հետ խոսենք, իրենք ասեն, որ դե լավ, մի դեպք է տեղի ունեցել մարզերում եւ այլն, բայց վստահեցնում եմ, որ հաստատ այդ մի դեպքով չենք համանափակվի։ Ուղղակի ցավոք, նախ առաջինը թվերի բարձրացման մասին, որ խոսում ենք, մի հատ պետք է հիշենք, որ ընտանեկան բռնության ենթարկվող անձանց 10-ից 15%-ն է ընդհանրը, որ դիմում է ոստիկանություն, այսինքն այն մնացած տոկոսի մասին մենք ինֆորմացիա չունենք առհասարակ։ Իսկ այդ 10-ից 15%-ն, որ դիմում է ոստիկանություն, անցուն, եթե համանման վերաբերմունքի ինքը հանդիպի, շատ դժվար է պատկերացնել, որ այդ կինը կարող է իր կողքի գտնվող մեկ այլ կնոջ ասել, որ գիտես ինչ կարի փորձի, դու էլ դիմի ու դուրս արի այս բռնության շղթայից։ Մեզ մոտ ին նշված կինը շատ պատահական աջակից բարեկի գութ մարդկանց ինչ որ աջակցությամբ էր կարողացել հասնել մոտակա դեղատուն, հետո կարողացել էր աջակցության կենտրոն հասնել։ Եվ եթե մենք հենց այն օղակը, որը որ կոչված է արձանագրելու, արձագանքելու, այս օղակում ունենք լուրջ խնդիրներ, եւ ամեն անգամ ոստիկանության աշխատակիցների պատասխանն այն է, որ իրենք ասում են վերապատրաստումներ, եւ կարծում են, որ այդ վերապատրաստումը, որը որ տևելու է 3 օր, 4 օր, լավ 5 օր, մի շաբաթ, բավարար է լինելու, դա ամենամեծ խնդիրն է, որովհետեւ իրական ստացվում է, որ մենք նորից ջայլամի քաղաքականությամբ չենք առերեսվում իրականությանը, մեր գլուխները մտցում են 3 օրյա վերապատրաստման աշխատանքներով, ասում ենք, մենք վերապատրաստումն արեցինք, դնենք մեր փլուցիկը եւ անցնենք առաջ։ Իրականում, եթե շատ ռեալ, առանց մեղադրական տոնայնության, եթե պատկերացնենք, որ ես ապրում եմ մի հասարակությունում, որտեղ ոչ իմ կրթական համակարգում, դպրոցում, ոչ համալսարանում, ոչ իմ շրջապատում, ոչ միտեղ, ոչ մեկ չի խոսել, որ այս բռնությունը շատ վատ բան է։ Ով էլ որ խոսել է, ինքը չի դիտարկվել որպես ճիշտ կողմ։ Եթե ես այդ ամբողջ կոնստրուկտների մեջ, որպես երեխա ձևավորվում եմ, հետո որպես դեռահա սասու մարդ, ես ապրում եմ այդ ամենի մեջ։ Շատ հաճախ գուցե նաև իմ ընտանիքում ալինում բռնություն կամ իմ ընկերների ընտանիքում, ես այդ ամենը տեսնելով մեծանում եմ։ Հետո երբ որ ես դառնում եմ ոստիկան, ֆոտ կարող է 3 օրվա վերապատրաստումը կախարդական փայտիկի էֆեկտ գործել, եւ ես իրոք այդ ամբողջ իմ կյանքի կոնստրուկտը ապրած այդ 3 օրվա վերապատրաստման արդյունքը ասեմ դելա։ Թե եթե ասում եք, ուրեմն ես այսօրվանից կապրեմ գենդերազգայուն կլինեմ, սա չի կարող լինել, եւ շատ կարեւոր է որ պետությունը ինքը հասկանա, որ դա չի կարող լինել, որովհետեւ դու պետքա շատ լուրջ մտնաս այդ հարցին։ 3 օրյա վերապատրաստումը, թող լինի 1 շաբաթ վերապատրաստումը, չի կարող փոխել համակարգային ոչ մի խնդիր, եւ այդ ցածկադմփոցային քաղաքականությունը առավել եւս խորացնելու է միայն այն իրավիճակը, որը որ ունենք երկրում, եւ պետք չի սпасել թե ով է լինելու հաջորդ ընտանեկան բռնության ենթարկված անձը, որպեսի սթափվի պետությունը, որովհետեւ ցավոք ամեն երրորդին ենթարկվում է ընտանեկան բռնության, կարող դուրս գալ փողոցում եւ թող հաշվել ցանկացած երրորդին պայմանականորեն ինքն ենթարկվում է ընտանեկան բռնության, բայց չի սпасել թե ինչ երբ է գալու ոստիկանության աշխատակցի, կառավարության ոլորտի աշխատակցի կամ ազգային ժողովում գտնվող անձանց ընտանիքի անդամներին կբնի, որ նոր իրենք սկսեն տեղաշարժվել։
դա ամենասխալ մոտեցումն է եւ դա որևէ տեղ չի վերում հաստատ։ Կան համապարփակ ներկայացրած այդ բացերը, որ դժվարանում եմ ինչ-որ բան ավելացնել, բայց որ պետական համակարգի արձագանքման մեխանիզմները շատ թույլ են, դա հստակորեն երևում է եւ երևում է նաեւ կրթական ոլորտում հստակ բացերից խնդրի վերաբերյալ իրազեկվածության, նաեւ տարբեր մոդուլներում կրթական խնդիրներ առման տեսանկյունից, որտեղ այն բոլոր մասնակիցները, որոնք պիտի աշխատեն այդ դեպքերի հետ, եւս բացարձակ զգայուն չեն եւ մենք ունենում ենք այն, ինչ այժմ ունենք ցավոք սրտի։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Կուզեմ ամփոփենք արդեն, որպես ամփոփում, հա, ինչի մասին չխոսեցինք, որի մասին կուզեք դուք բարձրանալ, եւ մի հարց էլ որպես, հա, վերջին հարց, թեև այս պահին մենք ունենք խիստ ժամանակապակումներ, բայց համավարակը մեզ չի լքել, հա, ունենք կրկին բարձր ցուցանիշ, ինչ պատկեր ունենք այս պահին ընտանեկան բռնության մասով, կրկին կա որ աճի միտում, թե ամեն դեպքում շարունակում է թվերը նույնը մնալ։ Խնդրեմ։ Երևի ես կսեմ, հա, ամփոփում այսպես ասած, քանի որ մենք հայ ժողովրդի համար 2000 թվականը շատ ծանր տարի էր եւ միայն համավարակի կտրվածքով խոսել այդ տարի տարվա մասին շատ դժվար է, որովհետեւ մենք ունեցել ենք նաեւ գլոբալ այսպիսի կատակլիզմ, որը պատերազմի տեսքով է եղել եւ այդ գլոբալ բռնությունը չէր կարող չազդել մարդկանց, ընտանիքների, նրանց հոգեվիճակի եւ բռնության տեմպերի աճի վրա։ Ուստի այո, հեռախոսած զանգերը շարունակել են ամբողջ տարվա կտրվածքով եւ այն ժամանակահատվածում, երբ տղամարդիկ մեկնել էին սահման, պաշտպանում էին կամ մասնակցում էին մարտական գործողություններին, իհարկե եղել է նվազում ընտանեկան բռնության դեպքերի, կանանց, եւ մինչ այժմ էլ կա այդպիսի միտում, չբարձրացնել, չխոսել, որովհետեւ գործ ունենք մարդկանց հետ, որոնք չեն հաղթահարել պատերազմական հետպատերազմյան տրավմա։ Դա հստակ է, որովհետև իսկապես մեր պետությունը, նաև այստեղ պետության պարտավորությունն է պատերազմական տրավմաների հաղթահարման ծրագրեր ներդնել, հատկապես մի պետության, որը ստեղծված օրվանից պատերազմի մեջ է, ժոպե վարքյան չի եղել, որ անգամ զինադադարի պարագայում պատերազմի վտանգը չլիներ, եւ պետք է մտածել նրա մասին, թե պատերազմ տեսած անձանց ռեաբիլիտացիան ինչպես պիտի կատարվի։ Մենք ունեցել ենք պատերազմի մասնակիցներ առնվազն 10,000, այս պահին այդպիսի թվեր են ներկայացնում, ունենք մարդիկ, որոնք վիրավորվել են, եւ նրանց խնամքը, նրանց ռեաբիլիտացիան միայն մարմինը սարքելով չես կարող ավարտել, նույնիսկ եթե դա արվի պատշաճկերպով։ Մենք ունենք հոգեբանական լրջագույն խնդիրներ այն տղամարդկանց շրջանում, որոնք մասնակցել են պատերազմին։ Մենք ունենք հոգեբանական սարսափելի խնդիրներ այն տղամարդկանց շրջանում, որոնք գերության մեջ են եղել եւ վերադարձել են դարձյալ ռեաբիլիտացիա չանցնելով։ Այդ ամենը պատկերացրեք, որ պրոյեկտվում է ընտանիքի անդամների վրա, եւ որքան էլ կինը լինի ողջախոհ, որքան էլ կինը հասկանա խնդրի ողջեղությունը, միևնույնն է, անձանց պետք է մասնագիտական օգնություն եւ աջակցություն։ Նման աջակցության բացակայության պայմաններում մենք ունենալու ենք ընտանեկան բռնարարներ, որոնք չվերաբերած իրենց տրավմաները պրոյեկտելու են ընտանիքի ավելի թույլ անդամների, կանանց եւ երեխաների վրա։ Եվ այդ աճը բնականաբար ոչ միայն կորոնավիրուսի համաճարակի պարագայում է եւ այդ վիրուսի հետ տարբեր սահմանափակումների եւ տարբեր նյարդային ստրեսային պրոցեսներ անցնելու պարագայում է երևալու, այլև երևալու է պատերազմի տրավման չվերաբերած անձանց վարքագծում։ Ցավոք սրտի, պետությունը դեռևս չի մտածում, դեռևս մենք քաղաքական պրոցեսներով ենք զբաղված, ընտրություն ենք անում, ընտրություն չենք անում, աթոռ ենք ուզում, աթոռ չենք ուզում, բայց կենսական մարդկանց խնդիրները, որոնց մենք ենք ուղարկել միտեղ, որը իրենց կյանքի եւ առողջության համար վտանգավոր է, եւ այդ պատասխանատվությունը մարդկանց հետագա կյանքի որակի նկատմամբ մենք ամենևին չենք սկսում։ Տեստելան ունի ավելացնելու բան։
Ես լիովին կիսելով Զարայի ասածը իմ դիտանկյունից միայն մտածում եմ, որ մենք որպես հասարակություն ունենք մեծ անելիք ապա կառուցելու ամբողջ այս բռնության շղթան, որի մեջ բոլորս են գտնվում, ու բռնության ապա կառուցումը ոչ միայն բերելու են ընտանեկան բռնության, ոչ միայն ընտանեկան բռնության կանխարգելմանը նպաստելու, այլ հենց նույն պատերազմի որպես համակարգային բռնության դրսևորմանը, վերաարժևորելու, վերաիմաստավորելու ենք այդ հասկացություններն ու այդ բառարանը, որը որ ունենք ու օգտագործում ենք։ Բռնությունը, որը որ կա կիսափակ հաստատություններում գտնվող անձանց նկատմամբ առհասարակ, նույնքան առողջության խնդիրների մասին, որ խոսեցինք, եւ այդտեղ ունենք շատ մեծ անելիքներ, առհասարակ կարծում եմ, որ մենք որպես հասարակություն կարիք ունենք այն զրոյական կետից սկսելու կառուցել փոքր թեկուս քայլերով, բայց այն քայլերով, որտեղ որ բռնություն չկա, որտեղ կա անհատ, ով ազատ է ու արժանապատվությամբ ազատ է ապրում, որտեղ որ այդ ամենի միջով անցնելով կկարողանանք հաստատ ստեղծենք մեր պետությունն ու այն պետականությունը, ու դրա արդյունքում նաև կունենանք այնպիսի իշխանություն, որը որ իսկապես կլինի համապատասխան այդ պետության ժողովրդին ու այն հասարակական արժեքներին, որը կարող ենք մենք ունենալ ու աստիճանաբար կերտել։ Շատ շնորհակալ եմ։ Թույլ տվեք միջև ավարտելը եւս մեկ հարց։ Հարցը ուզում եմ ուղղել մեր կազմակերպության փորձագետ հետազոտող Վիկտորիան։ Վիկտորիա, խնդրեմ։ Շնորհակալություն Անուշիկ, շնորհակալություն մեր բանախոսներին շատ կարևոր քննարկման համար։ Ինձ մի հարց է հետաքրքիր, ուզում եմ ձեր կարծիքը լսել, ինչ դիտարկում կունենաք դրա համատեքստում։ Աշխարհում բավականին տարածված է էլեկտրոնային համակարգերի կիրառումը բռնությունների կրճատման եւ արագարձագանքման նպատակով։ Մասնավոր շեշտադրումով Լեհաստանի օրինակը կարամ բերեմ, էլեկտրոնային խելացի համակարգերի եւ հեռախոսային հավելվածների բավականին հեշտ գործիքակազմի օգնությամբ կանայք կարողանում են այն դեպքերում, երբ ենթարկվել են կամ ենթարկվում են բռնության, շատ արագ կերպով տեղյակ պահեն համապատասխան պատասխանատու մարմիններին եւ ստանան արագ օգնություն։ Այդ շրջանակներում նրանք անգամ կարող են 1-2 բառ գրել, թե գծի երկխոսության հարթակում կամ պարզապես ձայնային ինչ-որ հաղորդագրություն ուղարկել։ Ես անգամ կարդացել եմ, որ դա կարող է անգամ շշունջի, հա, շատ ինչպես ասեմ, շատ այսպես սահմանափակ, շատ հանգիստ ձայնով ինչ-որ հաղորդագրություն լինել։ Բնականաբար այնպիսի իրավիճակներում, որ կանայք կարող են բռնության ժամանակ հայտնվել, դա կարա անգամ փրկություն լինի։ Ինձ հետաքրքիր է Հայաստանի պարագայում, երբ էլեկտրոնային համակարգերի ներդրումն ու ադապտացումը բավականին մեծ թափով է իրականանում, արդյոք դուք որպես մասնագետներ եւ ոլորտին քաջածանոթ մարդիկ տեսնում եք նման տարբերակների ներդրումը որպես բռնության կանխարգելման կամ արագ արձագանքման գործիքներ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Սիրելի Վիկտորիա հարցի համար։ Մենք ոչ միայն տեսնում ենք, այլև աշխատում ենք այդ ուղղությամբ։ Հայաստանում ներդրվելու է այդ հավելվածը էլեկտրոնային, որի վրա աշխատում է կոալիցիան որպես միակ, որպես այդպեսի մասնագիտացված կառույց, ադապտացնելու այդ ծրագիրը եւ այդ ծրագրի հավելվածի զգայունությունը բարձրացնելու ուղղությամբ, եւ այդ գործընթացը նաեւ իրականացվում է միջազգային կազմակերպությունների հետ համագործակցությամբ։ Այնպես որ գործընթացը սկսվել է շատ վաղուց, գրվել է այդ հավելվածը հենց Հայաստանում, եւ կոալիցիան այժմ սկսելու է փորձարկումների փուլը։ Ելնելով անվտանգությունից, չեմ ուզում եւ անունը ասել, եւ ասել, թե ինչպիսին է լինելու, եւ այլն, որովհետեւ պիտի լինի մաքսիմալ անտեսանելի, մաքսիմալ հարմարավետ, մաքսիմալ ադապտացված տարբեր խմբերի համար, թե հաշմանդամություն ունեցող անձանց, թե լսողական, թե տեսողական խնդիրներ ունեցող անձանց, որպիսի հնարավոր լինի այդ հավելվածի միջոցով իսկապես հասանել բռնության վերաբերյալ, ստանալ
անմիջական պատասխանահազանգի եւ նույնիսկ տարբեր խնդիրների վերաբերյալ ունենալ շփման ֆորումների եւ մասնագիտական օգնության հնարավորություն, ինքը բավական ծավալուն հավելված է լինելու։ Շատ շնորհակալություն։ Ավելացում, Ստելա, դուք ունեք ավելացնել որևէ բան։ Մի ավելացում իմ կողմից, հա, հավելում, որ կենտրոնի կողմից հետազոտությունը, հա, COVID-ի խիստ ամենափակման օրերին ընտանեկան բռնության աճի, ընդհանրապես պետության պատասխանի ու արձագանքի մասին շարունակվում է, ինչի արդյունքում մենք նախատեսում ենք, հա, նաև առանձին զրույցներ ունենալ պետության տարբեր գրատեսչության ներկայացուցիչների հետ, արդյունքում երբ որ լինի հետազոտության տվյալները, կարող եք մեր էջում գտնել, ուղղակի թույլ տվեք իսկ անցած տարվա, հա, ոստիկանության տվյալներով փաստորեն 2020 թվականի տարեսկզբին, ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության տվյալների, Հայաստանում հաշվառված ավելի քան 1043, հա, բռնարար, հետաքրքիր է այն է, որ նրանցից 121-ը կանայք են, 3-ը անչափահասներ։ Ես ուզում եմ Սիելի Զարա եւ Ստելա շնորհակալություն հայտնել, շատ շնորհակալություն մեզ միանալու, բովանդակալից քննարկման համար, շատ կարևոր խնդիրներ բարձրացնելու համար։ Իսկ Սիելի հետևորդներ, ձեզ ուզում եմ հիշեցնել, թե որ թե մեր Facebook-ի անեջը, թե մեր պաշտոնական կայքը արդեն պարբերաբար թարմացվում է, եւ դուք կարող եք այնտեղ գտնել ծրագրի ընթացքում արված մեր մասնակիցների հետազոտությունները։ Ես բոլորից ցանկանում եմ օրվա լավ շնորհակալություն, եղեք առողջ, շնորհակալություն եւ շնորհակալություն։ Ինչ շնորհակալություն։ Շնորհակալություն։